Բարի օր, ամեկ պլյուսի եթերում քո աչքերով հավելվածն է այս անգամ մեր մասնակիցներն առանձնակի ակտիվ էին։ Պետք է նշել, որ շատ ուրախալի է արդեն մշտական մասնակիցների կողքին տեսնել նաև նորերին։ Այնպես որ մեր այսօրվա ֆոտոպատմությունը սկսենք նորեկներից մեկի լուսանկարների շարքով։ Կանսկայ, այսպես է իրեն անվանել մեր նոր մասնակիցը, Երևանը նրա աչքերով։ Մեր քաղաքը իր ողջ գեղեցկությամբ տեսանելի է մանավանդ գիշերվա ժամերին։ Կանսկայ անունով մասնակիցը դա լավ գիտի։ Իսկ գիշերն ավելի տպավորիչ է դառնում հրավառության ժամանակ։ Ահա, իսկ այժմ Երևանը օրը ցերեկով միևնույնն է, խոստովանենք, որ գեղեցիկ է մեր քաղաքը։ Կանսկայի հայտնաբերել է փոքրիկ դրախտ հենց մեր քաղաքում, ահա այն մանկական երկաթուղին, սա այն վայրն է, երբ արևը հանդիպում է բնությանը, գրում է նա։ Երևանից տեղափոխվենք ավանդույթներով լի արմավիր, այստեղ լավաշ են թխում։ Արամն էլ մեզ տեղափոխում է Շիրակի դաշտավայր, որտեղ գտնվում է Հարիճի վանքը։ Հայաստանյան գյուղերից մեկը Արամի աչքերով։ Մեր այս մասնակիցը սիրում է իր հայրենիքը ու ճամփորդում հենց Հայաստանով։ Հիմա նա Ապարանի ճանապարհին է։ Ճանապարհին նա լուսանկարել է ահա այս կադրերը՝ Արարատ լեռն ու Հարակից դաշտավայրը։ Եվ նորքը Արամի ֆոտոխցիկից։ Ծաղիկների թեման հասկայի լուսանկարում Մանուշակ, որն աճում է շատ տարօրինակ պայմաններում։ Ականատեսն է հայտնաբերել այս ցուցանակը, թե ինչ կապ ունի ջուրն ու արևածաղիկը, իսկապես մտածելու տեղիք է տալիս։ Անցնենք տեսանյութերին։ Խցանում մեր մասնակիցներից մեկը խցանման մեջ է ընկել։ Երևի խցանումն այնքան երկար էր, որ նա որոշել է գոնե ժամանակն անիմաստ չծախսել ու նկարահանել։ Եվ Մանեի տեսանյութը հունիսի 3-ին Երևանի հաղթանակ զբոսայգում հայ էստրադայի երգիչ երգչուհիները մասնակցում էին լավագույնը երեխաներին բարեգործական ակցիային, Մանեն էլ նկարահանել է։ Դուք էլ մասնակցեք մեր հավելվածին, մանավանդ որ շուտով պարզ կդառնան մեր հաղթողները, որոնք ողջ ամսվա ընթացքում եղել են ամենաակտիվը։